Ոչ մի դեպքում չլվացնեք ձեր մարգարիտները ամանի հեղուկով, Domestos-ով կամ այլ որևէ մաքրող միջոցով, եթե չեք ուզում դրանք վնասվեն։ Առհասարակ մարգարիտները բնական քարեր են և շատ շուտ վնասվում են ագրեսիվ մաքրող միջոցներից։ Այն մաքրող միջոցները, որոնք դուք օգտագործում եք դեմքի վրայից շպարը հանելու կամ դեմքը մաքրելու համար, ասենք տոնիկ, միցելյար ջուր կամ ուրիշ ինչ-որ պենկա, այդ դրանք կարող ենք օգտագործել մարգարիտները լվացնելու համար։ Մի քանի ժամով ընկղմում ենք միցելյար ջրի մեջ, այնուհետև սառը ջրով լավ լվացնում, որպեսզի միցելյար ջրի հետքերը ևս վերանան։ Այնուհետև թողնում ենք, որ լավ չորանա։ Առհասարակ, եթե ունեք հին մարգարիտներ, աչքի լույսի պես պահեք այդ մարգարիտները, որովհետև իսկական բնական մարգարիտներ կարող ենք համարել միայն դրանք։ Հիմա մարգարիտների ֆերմաներում հատուկ աճեցնում են մարգարիտները, այսինքն խխունջի մեջ հատուկ ուլունքահատիկներ են տեղադրում պլաստմասից կամ ապակուց և դրանց վրա ընդամենը պերլամուտրի շերտը մի 2 միլիմետր է կազմում և դա համարել բնական մարգարիտ ես չեմ կարող։ Իհարկե բավականին թանկ գնով են վաճառում, բայց դա 100%-անոց բնական չէ։